Každému směru pán Cinek. Vysvětli jezde bolový dovčenome. Máme na tady vole, důležité, vorážstvo, když nástejte. Jím na tam menká stelu, nejte rakíre, inč vol menká ořin pane. Důležité, kol inč aselen, parlen, čtáň si pár, vol asen, čane, špatky rastem, jebnám asim pose. Ամեն ինչ տեղակենք, ամեն ինչ գիտենք, պատրաստակամ ենք, ներկայացրել ենք, խնդիր են, պրոբլեմը լուծում են։ Հիմնական այս մարդում, գիտեք, որ բոլորսը գիտեք, որ զբաղվում են գյուղմթերքների արտադրությամբ, որ ամեն պայմանները կա, կարևորը տարածքը կա, հողը կա, ջուրը կա, հարկավորը միայն հնարավորություն, ասենք սերմի խնդիրնա, մթերմա խնդիրնա և գյուղատնտեսական վարկի խնդիրնա, որտեղ որ դու ճնիպես պետք է ժողովրդին կարողանան, ասենք թե գումար ունենալ, որ այդ մշակումները կատարել, դա կնի չգիտեմ ծորենի, կամ ասենք հակապտուղի համար, հանաստապահության համար, ես հիշում եմ մի քանի տարի առաջ, որ սեմ էին բերել, և ինձ խնդրեցին արագածոտնում, որ մենք այդ սերմը իմ երաշխավորությամբ տրամադրենք, և տրամադրեցին, բայց տեսնելով այնպիսի սերմ էր, որ ցանեցին, և պայմանալություն կար կառավարության հետ, որ եթե մեկ տոննա սեր վերցնում ես, պետք է երկու տոննա հանձնես։ Դա քիչ է, չէ՞ ճիշտ։ Որ ես երաշխավորեցի և վերցրեցի, և սերմը ցանելով, որ պետք է 2.5-ից 3 տոննա վերք ստանայի 3.5, և ես 300 կիլոգրամ ցանեցի, 200 կիլոգրամ ստացա։ Հիշում եք այդ բանը։ Դրա համար այդ բերողը պետք է պատասխան տա։ Պարզա, Ծառուկյանը դա փակեց, փակեց էլ իրենք պահանջեցին իրենց կրկնակին, բայց հիմնական պատասխանությամբ պետք է ենթարկվեր այն մարդը, ով այդ սերմը բերել էր անգորակ, որ ժողովրդեսքան չարչարվեցին, զբաղվեցին, ծախսեցին, ասենք թե կոմբայնով, վարելով, ցանելով, հնձելով և վեճ կար և գալի նկարում են։ Դրա համար հիմնական պետք է ժողովրդին անտեղի չաշխատացնել, լիարժեք լինի այն սերմը, այն կլիմայական պայմանները, այն բերքատվությունը, որ մարդ եթե ցանում է, գոնե այնքան վերջ ստանա, որ կարողանա և բերքի ծախսերը փակի, և մի երկու տոննա էլ ավել ստանա, որ կարողանա իր ասեմ թե այդ ծախսերը հոգա և խնդիրները կարգավորի։ Դրա համար այսօր անհրաժեշտ է, սովետական միության փլուզումից հետո ես երեկել եմ ասել, որ ոչ մի կարգի սերմ էլիտար սորտի, որ ըստ կլիմայական պայմանների, որ ասել թե մեր պայմաններով, կլիմայական պայմաններին, որ կարող է ասել թե ցամեն և վերք ստանա։ Դարձեք այդպես, որ կարողանա ժողովրդի իմանալով, որ 1 տոննա իր ծախսերն է, եթե 2 տոննա 2.5-ից էլ ավել ստանալով իր հոգսերը օգնում է։ Եվ ամենակարևոր խնդիրը, սիրելի ժողովուրդ, մենք պետք է այնպիսի պայմաններ ստեղծենք, որ ինչ որ արտադրում է, ինչ որ մեր երկրում կա, մշակվում է, ներկրման դեպքում, որ կարողանան մրցակից լինել, ոչ թե այստեղ չաչարվելով, ծախսելով, արելով, և կարող այնպիսի մտեք, որ ավելի էժան լինի, թեկուզ որակ ավելի ցածր, բայց կարողանա մեր ապրանքը մնա։ Դրա համար ցանկացած պետությունում ինչ որ իրենց մոտ արտադրվում է, մշակվում է, ուրեմն հարկային պարտավորությունները որոշացում դարձեն, հնարավորություն տան ժողովրդին, որ ժողովրդը կարողանա իր ստեղծածը, արարածը, արտադրածը ինքը կարողանա վաճառելու, որ ինքը կարողանա աշխատի, ոչ թե այսօր նայելով բոլորը անմշակ, նայելով կամ չեն մշակում, կամ չեն զբաղվում, որտեղ արդյունք չի ստացվում։ Արդյունքը հարկավոր է հարկային օրենսգրքը ճիշտ նայել, որոշ կետեր փոփոխել, որը ասում եմ, նայում ենք, չի իրականացնում, որտեղ արդեն 25-27 տարի անկախությունից հետո ասում են, երբեք չեն կար բացողումներ, բայց բացողումները պետք է շտկվեն, պետք է նայեն որ դեպքում արդյունավետ կլինի, ժողովրդը ասեն թե կարստանա, կարող այդ մարդերը փակել, այդ իրավիճակից դուրս գալ, ճարտար բոլորը կարող են խոսել, բայց մարդը գործի մարդ պետք է լինի, հասկանա, մարդկանց դրության մեջ մտնի, ինքը այդ պահին իրեն դնի տվյալ ընտանիքի տեղը, ընտանիքի ապրուստը, ոնց է լինելու, ինչ է անելու, որ կարողանա այդ խնդիրները կարգավորի, իր վարկերն ու պարկերը փակի, իր երեխային գերագրի։ Այստեղից արտակա